Artık Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը երկրորդ անգամ վերջին 24 ժամերին հայտարարում է Սիրիայի հյուսիսային քրդաբնակ շրջաններին հասցված օդային հարվածներին հաջորդելու է ցամաքային գործողությունը։ Տերորիստերին թեփեցինք։ Արդեն մի քանի օր է, ինչ մենք հարվածներ ենք հասցնում ԱԱԲ-կիչներին մեր օթանավերի, զենքերի և ռետանու միջոցով։ Աստված տա շուտով մենք դա կանենք նաև տանկերի և մեր զինվորների օգնությամբ, այսօր Արդվինում իրաջակիցների հետ հանդիպման ժամանակ հայտարարում էր Թուրքիայի նախագահը։ Bu bölgedeki teröristlerin her birinin kimliğini, yerini, Սիցիլինի օթային հարվածների առաջին արդյունքները երկու շաբթի երեկոյան Անկարայում Թուրքիայի զինված ուժերի գլխավոր շտաբում հրավիրված խորհրդակցության ժամանակ ամփոփում էր պաշտպանության նախարար Հուլուսի Աքարը։ Վերջին տեղեկությունների համաձայն մեր օթային հարվածների և ցամաքային ուժերի հրթիռակոծությունների հետևանքով 184 ՀԱԲ-կիչ չեզոքացվել, հայտարարում էր Աքարը, նշելով, որ Սիրիայի հյուսիսում գործող քրդական ժողովրդական պաշտպանության ուժերին հասցված հարվածները նոյեմբերի 13-ին Ստամբուլի կենտրոնում տեղի ունեցած ահաբեկչության պատասխանն են։ Իստամբուլդա Բեյոլունա յապտիկտարը ալչակտիկ։ Սինյալները ծաներ գին կվճարեն այն դաժանության համար, որ նրանք ցուցաբերեցին Ստամբուլի Բեյողլու թաղամասում իրականացված հարձակման ժամանակ, հայտարարում էր Ակարը։ Bu hesabını tek tek soracağız. Bu hesabını verecekler. Քրդական աղբյուրներն առայժմ հաստատում են 35 զոհերի մասին տեղեկությունները, հայտնելով, որ դրանց թվում նաև խաղաղ բնակիչներ, այդ թվում լրագրողներ կան։ Թուրքական հարվածների զոհերից 11-ի հուղարկավորությունը տեղի ունեցավ երկու շաբթի օրը Սիրիայի հյուսիսում գտնվող Ալ-Մալիքիա քաղաքում։ Ռուսաստան դավլատան կորդավլատան ֆաշիստական թերք ֆաշիստական պետություն հանդիսացող Թուրքիան կարող է ռմբակոծել մեզ օթանավերի ցանոթաչու սարքերից, կարող է մեր դեմ ժամանակակից սպառազինություն կիրառել, բայց կոտրել մեր կամքը նրանց չի հաջողվի, Ֆրանս պրեսի թղթակիցը զրույցում հայտարարում էր հարարողությանը ներկա քրդերից մեկը։ Դավլատան մազանը Մի քանի ժամ առաջ հայտնի դարձավ, որ թուրքական անօթաչուները հարվածել են քրդական ուժերի Հասեկե քաղաքում գտնվող շտաբին, որն ի դեպ գտնվում է այս շրջանում տեղակայված ամերիկյան զորքերի շտաբի անմիջական հարևանությամբ։ Ընդհանուր առմամբ, ըստ տեղական աղբյուրների, թուրքական բանակն այսօր Սիրիայի հյուսիսում գտնվող 19 քրդական քաղաք և գյուղ է ռմբակոծել։ Անշեղորեն աճող լարվածության պայմաններում Մոսկվան և Վաշինգտոնն արձագանքում են Սիրիայի հյուսիսում ցավալվող իրադարձություններին։ Վաշինգտոնը դեմ է ցանկացած գործողության, որ կարող է ապակայունացնել իրադրությունը Սիրիայում, լրագրողներին ուղված էլեկտրոնային նամակում անցած գիշեր գրել է պետ դեպարտամենտի պաշտոնական ներկայացուցիչ Նեդ Փրայսը, հավելելով. «Մենք կոչ ենք արել Թուրքիային զերծ մնալ այս գործողությունից, ինչպես նաև Սիրիայում գտնվող մեր գործընկերներին ենք հորդորել չդիմել հարձակումների, որոնք կարող են հանգեցնել իրադրության սրման», նշել է ամերիկյան դիվանագիտական գերատեսչության խոսնակը։ И с уважением относимся к обеспокоенности. Մենք ըմբռնումով եւ հարգանքով ենք վերաբերում Թուրքիայի սեփական անվտանգության ապահովմանն առնչվող մտահոգություններին։ Մենք համարում ենք, որ դա Թուրքիայի օրինական իրավունքն է։ Դրա հետ մեկտեղ մենք կոչ ենք անում բոլոր կողմերին զերծ մնալ այնպիսի քայլերից, որոնք կարող են իրադրության ապակայունացմանը հանգեցնել։ Դա կարող է բումերանգի պես վերադառնալ, ավելի բարձրացնելով իրավիճակն անվտանգության ոլորտում, այսօր հայտարարում էր Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Թուրքիայի ղեկավարները սակայն պնդում են, որ Սիրիայում այս պահին էլ շարունակվող գործողությունների գլխավոր մեղավորներից մեկը հենց ռուսներն են։ Երեկ Քաթարից վերադարձի ճանապարհին իրեն ուղեկցող լրագրողների հետ զրույցի ժամանակ նման հայտարարությամբ հանդես եկավ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը։ Չնայած Ռուսաստանին ուղղված մեր բազմաթիվ զգուշացումներին, Մոսկվան չի կատարել և հրաժարվում է կատարել 2019 թվականի Սոչիի համաձայնագրով ստանձնած պարտավորությունները, այն է ստել հյուսիսային Իրաքի և Սիրիայի Թուրքիային սահմանակից շրջաններ ՆԱԱԲ-կիչներից։ Մենք հայտարարել ենք, որ չենք լռի և եթե ռուսները դա չանեն, ապա այդ քայլերը կձեռնարկենք սեփական ուժերով, հայտարարում էր Էրդողանը։ Շարունակվող ռազմական գործողությունների ֆոնին Անկարայից կարծես ակնարկում են, թե պատրաստ են քրդերի դեմ պայքարում համագործակցել նաև իրենց երբեմնի գլխավոր ախոյաններից մեկի՝ Սիրիայի նախագահ Բաշար Ասադի հետ, որպես նման համագործակցության հնարավորության օրինակ Էրդողանի զինակիցները մատնան նշում են Թուրքիայի և Եգիպտոսի նախագահների կիրակի օրը Քաթարում կայացած կարճատև հանդիպումը, հիշեցնեմ։ Թուրքիայի նախագահը տարիներ շարունակ չէր ճանաչում իր եգիպտոսցի պաշտոնակցի լեգիտիմությունը, պնդելով, որ նա իշխանության է եկել ռազմական հեղաշրջման միջոցով։ Սայն Ջումհուր Բաշկանումիզեն
Mısır Cumhurbaşkanı Sisi ile. Մեր նախագահի կողմից Եգիպտոսի նախագահ Սիսիի հետ հաստատված շփումները ճիշտ քայլ էին ահաբեկչական կազմակերպություններին հակազդելու նպատակով հարկավոր է հնարավորություն ստեղծել նաև Սիրիայի Արաբական Հանրապետության նախագահ Բաշար Ասադի հետ շփումների համար այսօր Անկարայում հայտարարում էր Էրդողանի գլխավոր քաղաքական դաշնակից ազգայնական շարժում կուսակցության առաջնորդ Դևլեթ Բահչելին Սուրիա եւ Իրաքն տարիքտեն գելեն Çok güçlü bağları vardır ve bilinmektedir.